Շուրջ 3 ամիսը Արամի 23-ի վերաբերալ խոսակցություններ են գնում, թե ինչպես անենք, որ վթարային վիճակում գտնվող կառույցի առանձնապես հպվող պատը շինարարական հրապարակին կարողանանք ամրացնենք։ Մշակվեցին տարբերակներ, մի տարբերակ մշակեց հին Երևանի գլխավոր ճարտարապետը, որը չընդունվեց մշակույթի նախարարության կողմից, կար երկրորդ տարբերակը, որը բավականի մեծ շինարարական աշխատանք էր, եւ ինչքան ես հասկացա, պատվիրատուի կողմից, կառուցապատողի կողմից չընդունվեց, եւ երկար ժամանակ այդ պատը մնաց այդ վիճակում, կամաց-կամաց բնականաբար վիճակը բացառանում էր, եւ վերջո եկավ տրամաբանական ավարտի, այդ պատը քանդվեց։ Պատը քանդվելու հետ միասին որոշակի պրոբլեմներ եղավ կառույցին հպվող բնակելի ուրեմն տարածքին։ Փառք Աստծո, այդ տան մեջ ոչ մեկը չէր ապրում, շինարարական հրապարակում ոչ ոք չկար, որտեղ գիշերվա ժամի 10-ին է եղել, եւ որպես ասում են, ամենակարևորը մարդկային զոհեր մենք չունենք։ Հնարավոր է արդյոք վերականգնել այդ պատը եւ վերադարձնել այդ հուշարձանը իր արժեքային համակարգին։ Այո, կարելի է։ Ուղղակի հիմա պետք է մշակվի նոր նախագիծ, որ գոյություն ունեցող կառույցը դրանով ամրացվի եւ հետագայում վերակառուցվի ըստ այն ծրագրի, որ կա գլխավոր ճարտարապետի, նախագծի ճարտարապետի ծրագրում։ Գիտեք ինչ, ինձ թվում է ամենակարևորը սա թող դաս լինի նրա համար, որ այդ տարածքում կան բավականի քանակի հուշարձաններ, որոնք պետք է պահպանվեն շինարարության ընթացքում հին Երևան ծրագրում, եւ ես կարծում եմ, որ արդեն մյուս կառույցների շրջակայքում կատարվող շինարարական աշխատանքները կատարվեն այնպես, որպեսզի չլինի նույն վիճակը, ինչ կատարվեց Արամի 23-ի հետ։ Ինչ թվում է Արամի 23-ի այդ պատշուրգալը խորհրդանշանական էր։ Ինչի համար, որովհետև դա բավականի անկազմակերպ եւ անտրամաբանական քաշքշուկների հետևանք եղավ։ Որտեղ ժամանակին կարել էր այդ պատը հանգիստ ամրացնել, խուսափել էս ամենից, ինչ որ պատահեց, եւ տրամաբանական շարունակել աշխատանքները։ Նորից եմ ասում, առանձնապես տագնապի խնդիր չկա։ Ցավալի է, որ այդ պատը քանդվեց, այո, վերականգնել կարելի է, իհարկե, այո։ Մարդկային զոհեր չկան, այո։ Դա նշանակում է, որ ոչ մի տագնապային բան չի, ըստ երևույթի դա է ամենակարևորը։ Եվ նորից եմ կրկնում, կարծում եմ, որ այս Արամի 23-ի միջադեպից հետո ամբողջ հին Երևան ծրագրի մեջ շինարարության եւ մոտեցման քաղաքականությունը մի փոքր կփոխվի։ Առաջինը, ես կարծում եմ, որ մշակույթի նախարարությունը, որը իրավասության տակ են հուշարձանները, ճարտարապետի հետ կմշակեն մի նախագիծ, որոնք կապահովեն պահպանությունը գոյություն ունեցող հուշարձանների, եւ ցանկացած շինարարական աշխատանք հուշարձանների շուրջ չեն վնասի գոյություն ունեցող կառույցները։ Այս ինձ թվում է ամենակարևորն է։ Սա թող լինի դաս, շատ տրամաբանական, որի լուծումը պետք է գտնել։